GTA 6։ Rockstar Game-ի սպասված GTA 6-ի մշակումը տևել է մոտ 10 տարի, և այն կառաջարկի հսկայական բաց աշխարհի բացարձակ ազատությամբ և սուր զգացողություններով։ Առաջին անգամ GTA-ի պատմության մեջ խաղը կունենա երկու գլխավոր հերոսներ՝ տղամարդ և կին։ Խաղում կլինի ինչպես մեկ խաղացողի պատմողական ռեժիմ, այնպես էլ օնլայն ռեժիմ, որտեղ կարող եք խաղալ ընկերների հետ։ Այս խաղում կհանդիպեք բազմաթիվ նորամուծությունների։ Դրանցից մեկը մարիխուանայի մշակույթի ինտեգրումն է, որը թույլ կտա ձեզ գնել, վաճառել, արտադրել և նույնիսկ օգտագործել այն խաղի ընթացքում։ Ըստ խոսակցությունների, խաղում կներդրվի կրիպտոարժույթ, որի շնորհիվ խաղացողները կարող են իրական գումարներ վաստակել։ Բացի այդ, խաղում սոցիալական մեդիան կլինի խաղային աշխարհի անբաժանելի մասը, իսկ խաղի NPC կերպարները կլինեն ավելի իրական։ Սկզբնապես նախատեսվում էր, որ խաղը կթողարկվի 2025 թվականին, սակայն թողարկման ամսաթիվը տեղափոխվել է 2026 թվականի մայիսի 26-ը։ Խաղը հասանելի կլինի նորագույն խաղային սարքերով, ինչպիսիք են PlayStation 5-ը և Xbox սերիաներ X-ը և S-ը, ինչպես նաև Windows համակարգերով։